Նախարարի ժամանակավոր պաշտոնակատարը հենց ԵՊՀ-ում հայտարարեց՝ բուհի հոգաբարձուների նոր խորուրդ ձևավորելու ծրագրի հետ ինքն ուղիղ կապ ունի։ ԵՊՀ-ի կառավարման բարձրագույն մարմինը ապրիլի 23-ին է լուծարվել, երբ հոգաբարձուների խորհրդի 32 անդամներից 16-ը լիազորությունները դադարեցնելու դիմում էին ներկայացրել, 16-ն էլ կառավարության և լիազոր մարմնի ներկայացուցիչներն էին։ Վարչապետին ներկայացված հասցեագրված դիմումները հոգաբարձուների խորհրդի մյուս անդամներին ցանուցվել են ձեր խորհրդականի կողմից։ ԵՊՀ-ում զուգադիպություն չեն համարում, որ գործադիրի ներկայացուցիչները հրաժարականի ցանկություն միաժամանակ են ունեցել, բոլորով քննարկել են ու ընդհանուր որոշում կայացրել։ Այո, քննարկում է եղել պարոն Սողոմոնյանի, ինչ կա զարմանալու, եւ ցանկացած հարց, ցանկացած որոշում ընդհանրապես քննարկվում է։ Նախարարի ժամանակավոր պաշտոնակատարը մայր բուհում ճգնաժամ է տեսնում։ Բուհից հակադարձում են ճգնաժամի ստեղծողը հենց գործող իշխանությունը։ 2018-ից հնարավորն արվում է ԵՊՀ-ի ինքնուրույնությունը մաշելու համար։ Դուք այս ամենի ճակ քննարկել եք ձեր ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի հետ, փոխանցեք նրան, որ Երևանի պետական համալսարանը Նիկոլ Փաշինյանի դուքյանը չի։ Վարչապետի բազմաթիվ հարցերը քննարկում, թույլ տվեք ձեզ այսպես զեկույց չներկայացնել։ Ինչ եմ պատրաստվում ձեր ինչ-որ ասածը գնալ փոխանցել վարչապետին, ու դրա համար անկախ ամենում չխնդրեմ արտահայտել կորեկտ։ Ժամանակը չէ ձևականությունները դադարեցնելու ու հայտարարելու, որ ուղղակի ուզում եք համալսարանում ուղղահայաց կառավարում, նշանակովի ռեկտոր։ Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետի դեկան Ռուբեն Մելքոնյանի հորդորն էր Վահրամ Դումանյանին։ Այն որ ասում ամեն ինչ նույնն է մնացել, մնաք թղթավարությունն ավելացել։ Տարբեր առիթով մեր ռեկտորներն էլ ասում են, դե ինչ ընտրություն, բոլորս էլ այս կամ այն կերպ նշանակված ենք։ Բանը հասավ նրան, որ նախարարին իշխանահաճո պաշտոնավոր անվանեցին։ Անվանողը պետական համալսարանում աշխատանքային ռեկորդ ունեցող դեկանն էր, աշխարհագրության և երկրաբանության ֆակուլտետը ղեկավարող Մարատ Գրիգորյանը։ Ցանկացած իշխանության դեպքում կարող ցանկացած քարտակար ում դեմնի դեկ դրան չի փոխվում։ Միմյանց գնահատականներ տվեցին, քննարկեցին, բայց արդյունքը մնաց այն, ինչ կար։ ԵՊՀ-ն ունի կառավարման բարձրագույն մարմին, հոգաբարձուների խորհուրդ, խորհրդի նախագահ։ Հրաժարականի դիմում նաև ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարն է ներկայացրել։ Կա բարձրագույն կրթության և գիտության մասին օրենք, որը հանրապետության նախագահը չի ստորագրել, սահմանադրական դատարան է ուղարկել, մայր օրենքին համապատասխան լինել չլինելու հարցը որոշելու համար։ Արփիս Քեսյան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։